Անվանորդ եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Փառք մեր Տիրոջ Սուրբ անվանը, սիրելիներ, որ ինքը մեզ ամեն անգամ կյանք է տալիս եւ շնորհք եւ ողորմություն է երկարում, որպեսզի մենք մեկ օր էլ ապրելով կարողանանք իրան ավելի ճանաչել, կարողանանք իրան ավելի մոտենալ։ Նամանավանդ ամեն անգամ այստեղ աղոթքի գալով, իրա խոսքը լսելով մենք մեր սրտի մեջ միշտ պատրաստական լինենք փոխվելու այդ լսած խոսքի համեմատ, փոխվելու, որպեսզի կարողանանք Աստծո սերը, շնորը, ներումը, ողորմությունը, խաղաղությունը վայելենք, կարողանանք մեղքից ազատագրվել։ Ոնց որ անցած խարոզին մեր եղբայրը ասեց, որ շատ անգամ մենք, այո, քրիստոնեական կյանքով ենք ապրում, կողքից նայում են մեզ մարդիկ, տեսնում են, կարծես թե քրիստոնեական կենցաղի մեջ ենք, բայց իրականության մեջ մեր հին մարդը մեր վրա հակած ենք մենք ապրում։ Դեռ մեր հին ցանկությունները շարունակում ենք, մեր հին բնավորության գծերն են առաջ գալիս, մեր հին մտքերն են երբեմն գլուխ բարձրացնում, մինչև Հիսուսին ճանաչելը մեր մեղավոր կյանքի նշուլներն են հայտ գալիս։ Ամեն մեկս մեր սրտի ծածուկ անկյունում գիտենք մենք ով ենք Աստծո առաջ, եւ գիտենք թե Աստված էլ մեզանից ինչ է ուզում, ինչ է պահանջում, եւ Աստված սպասում է, որ մենք կամք հանձնարենք, մենք մեր կամքը գործադրենք եւ այս փոփոխությունը գնանք սիրելիներ, որը միայն մեր օգուտի համար է լինել։ Տերը թող օրհնի մեզ այս բանի մեջ։ Այսօր պետք է կարդանք այսօրվա մեր եկեղեցու ընթերցումը, որը գտնվում է Ղուկասի ավետարան 4-րդ գլուխ 31-րդ տնից։ Անվան Փոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Պիղծ ոգի ունեցող մարդը։ Եվ իջավ Գալիլայի Կափրանայում քաղաքը, ու շաբաթ օրը սովորեցնում էր նրանց։ Եվ նրանք զարմանում էին նրա վարդապետության վրա, որովհետև նրա խոսքը զորությամբ էր։ Ժողովարանի մեջ մի մարդ կար, որ պիղծ ոգի ուներ։ Նա բարձր ձայնով աղաղակեց ու ասաց. «Թող մեզ, ինչ ես ուզում մեզանից, Հիսուս Նազովրեցի, մեզ կործանելու եկար, գիտեմ քեզ, թե ով ես, Աստծո Սուրբը»։ Հիսուսը սաստեց նրան ու ասաց. «Պապանձվիր և դուրս արիր դրանից»։ Եվ դևը նրան գետին խփելով դուրս եկավ նրանից առանց նրան վնասելու։ Եվ բոլորն էլ զարմացան ու իրար հետ խոսելով ասում էին. «Այս ինչ խոսք է, որ հեղինակությամբ ու զորությամբ հրամայում է պիղծ ոգուն ու նրանք դուրս են գալիս»։ Եվ նրա համբավը տարածվեց ամբողջ շրջակայքում, ամեն։ Ինչ հետարքիր է, սիրելիներ, այսօր այս նյութը ինչու են կարդում, որովհետև մեր ժողովրդի մեջ, մեր երկրի մեջ եւ ամբողջ աշխարհի մեջ այս չար զորություններին հաղորդ շատ մարդկանց ենք հանդիպում, եւ նամանավանդ տեսնում ենք իրավիճակներ, որ մարդիկ թուլտու են լինում եւ հայտնվում են այս ծանր վիճակների մեջ։ 31-րդ տան մեջ Մատթեոս Ղուկաս ավետարանիչը հետարքիր մի բան է ասում։ Ասում է Հիսուսը իջավ Գալիլեա Կափրանայում քաղաքը, շաբաթ օր էր եւ սովորեցնում էր նրանց։ Հետաքրքիր է, Հիսուսի կյանքի, երկրային կյանքի հիմնական բաղկացուցիչ մասերից մեկը սիրելիներ, ինքը որպես բարի վարդապետ, որպես ուսուցիչ, ինքը միշտ սովորացնում էր։ Շատ կարևոր կոչում է սա, երբ որ մենք ինչ-որ մեկին սովորացնում ենք մի բան։ Առավել եւս Քրիստոսը տեսնում ենք, որ ժողովրդին սովորեցնում էր։ Ինչ էր սովորեցնում։ Աստուն մոտենալու ճանապարհը։ Սովորեցնում էր ճշմարիտ վարդապետությունը։ Սովորեցնում էր այն ճանապարհը, որ ինքն էր, որ շատ տեղեր ասում էր. «Ես եմ կյանքը, ճշմարտությունը եւ ճանապարհը»։ Ուրեմն սովորելը շատ կարևոր բան է մեզանից յուրաքանչյուրի համար։ Սովորելը տարիքի հետ կապ չունի, սիրելիներ։ Մենք օրինակ դպրոց գնալուց, ինստիտուտում, բուհերում սովորելու ժամանակ մենք շատ հաճախ սովորում ենք ինչը, սովորում ենք այդ ուսուցչից։
Բայց Աստծուց սովորել է մի այլ ուսուցումը։ Մենք շատ անգամ մեր դասատուները ասում են, այսպես պետքա լուծես, խնդիրը ոնց որ ես չէ լուծեցի, օրինակ են ծառայում։ Ես ինքս էլ որպես մարզիչ երեխեքին շատ բաներ ցույց տալու ժամանակ ասում եմ ինձ նման արեք։ Բայց հոգևոր ուսուցիչը ուրիշ մեկն է, ինքը օգնում է, որ մարդը կարողանա սովորի Աստծուց։ Հիսուսը շատ տեղեր ասում էր, ինձանից սովորեք, որ հեզեմ ու սրտով խոնար։ Ուրեմն այս սովորելու պրոցեսը շատ մի կարևոր բան է։ Մենք պետք է անընդհատ այս բանի վրա աշխատենք, սովորող մարդիկ լինենք։ Կյանքում մենք գիտենք, ինչքան էլ սովորենք, միևնույն է, ամեն ինչ չենք կարա իմանալ։ Պողոս առաքյալը շեշտելով ասում է, շատից քիչը գիտենք։ Եթե առաքյալը շատից քիչը գիտի, պատկերացրեք մենք ինչ գիտենք։ Բայց այն բաները, ինչը որ սովորում ենք, մեր իմացածի համեմատ մեր կյանքերը մենք շտկենք, սա շատ մեծ բան կլինի։ Ուրեմն ուսուցումը կարևոր բան է։ Մի քանի քարոզ առաջ ես հարց տվեցի, թե ովքեր են անձնական սերտողության ժամ ունեն։ Գիտեք ինչ եղավ, մի քանի հոգի մոտեցան և իրենց հետաքրքիր էր, որ այդպիսի սերտողության մի խմբակի մասնակցեն, մյուսներն էլ չմոտեցան, չգիտեմ, միգուցե իրանք մասնակցում են այդպես խմբակների, թե չէ, բայց շատ կարևոր է Ավետարանի սերտողությանը մասնակցել։ Ինչու է սա կարևոր։ Մենք պետք է հասկանանք, սովորենք։ Եթե մենք մենակով վերցնենք Սուրբ Գիրքը, կարդանք, մենք կհասկանանք, այն ինչ հասկանում ենք։ Լավ է շատ տեղեր, բայց երբեմն չենք հասկանա կարևոր բաները, ինչը պետք է հասկանա։ Դրա համար Աստված ինչ արեց, եկեղեցին է թողել այս երկրի վրա, որ մենք կարողանանք եկեղեցու վարդապետության, այս լույսի ներքո, ոնց որ առաքյալներին Աստված պատմեց, սովորացրեց, այդ ավետարանը փոխանցեց իրենց, իրենք էլ այդ խոսքերը մեզ են փոխանցում և օգնում են, որ մենք էլ հասկանանք Հիսուսի ասած այդ խոսքերը այնպես, ինչպես ինքն է բացատրել։ Այս վերջերը շատ են խոսում աղանդավորներից, հատկապես վկաների այս իրավիճակներից, թե ինչպես են իրանք իրենց գործունեության ոլորտը փոխել, մարդկանց չեն մոտենում, ինչ որ գրքեր են դրել, ով մոտենում են, իրանց հետ են խոսում և այլն, հա։ Այս սովորելու ընթացքը, որ նայում ենք, ինչ ենք տեսնում, ամեն ձևի մարդիկ աշխատում են, որ մարդկանց ինչ որ բաներ տան, բաներ փոխանցեն, բայց իրականության մեջ, սիրելիներ, ամեն տեսակ այս բաներից զգուշանալը շատ կարևոր է։ Իրենք իրենց ուսուցումների մեջ կարան խառնեն իրանց իմացածը, այն բաները, ինչը որ Ավետարանին հակառակ է, այն վարդապետությունը, ինչը որ Քրիստոսը չի սովորացնում, մարդիկ կարան այդ բաները փոխանցեն, տարածեն, և սրանով այդ թույնը անցնի մարդկանց մեջ։ Այս վերջերս մի տեղ էի գնում, և այս քույրերից մեկը, ուրիշ մեր եկեղեցու ինչ-որ մի տեղ քույրերից մեկը, այդպես հետարքիր ցուցափեղկ էր պատրաստել և ամեն անգամ հետարքիր նորություններ ազետեղում այդ տախտակի վրա։ Նկարներ, Աստծո խոսքից տարբեր բաներ և հաճախակի ես մոտենում, նայում եմ, կարդում եմ։ Մի օր մոտեցա, տեսնեմ, մի հետաքրքիր նկար է, Հիսուսի նկարը ինչ-որ երեխու հետ և տակը Աստծո խոսքը գրված։ Մոտեցա, երբ որ այդ նկարը շրջեցի, տեսնեմ ինչ, մի հատ շատ մեծ աղանդի ամսագրի առաջի էջն է դա։ Ինքը մտածել է, անշար նկարը, կվերցնեմ, կկպցնեմ, Աստծո խոսքեր գրած է, ինչ է եղել, ինչ պետք է լինի։ Բայց ես երբ որ իրան տեսա, խոսեցի, ասում եմ, նայ, դու մտածել ես, թե դա Աստծո խոսքն է, այո, ինչ որ նկար է, բան, բայց հավատա, այդ նույն նկարով այսօր այդ մարդիկ տարբեր ամսագրեր են բաժանում և մարդը կնայի այստեղ, իր ձեռքը մի օր կընկնի, կասի նույնը նա, ես այն ցուցատախտակում էլ տեսա, եկեղեցու նյութերի մեջ դրված, սա էլ է, ուրեմն այս մարդիկ նորմալ են, իրանց լսեմ։ Տեսեք, մենք բաներ կարանք անենք, չիմանալով, որ այսի ուրիշ մի խմբի պատկանող բանը, սա ուրիշ մի ավետարանը, որ առաքյալը հիշում եք, ասում է, անգամ երկնքի ցրեշ տակ կա, ձեզ ուրիշ ավետարան քարոզի, ասում է, որ մենք չքարոզեցինք, նզովյալ լինի, ասում է։ Ուրեմն սովորելը կարևոր է, և նամանավանդ սովորելը Հիսուսից առավել կարևոր է։ Ամեն մարդ հոգևոր կյանքի մեջ, երբ որ ինքը մի փոքր սկսում աճել, մենք պետք է սկսենք Հիսուսին նայել։
Մեզանից յուրաքանչյուրի կյանքում մարդիկ կան, ովքեր մեզ առաջի քայլերն են օգնել, չէ՞, ավետարանը կարդալու, հասկանալու, լսելու, չէ՞, բայց հետո գալիս է մի պա, որ ես պետք է արդեն սկսեմ ինչ անեմ, ինքս փորձեմ այդ հոգեով, Աստծո հոգեով Աստծո հետ կապնվել եւ Աստծո խոսքը հասկանալ, խնդրեմ, որ Տերը ինձ բացահայտի այս խոսքերը։ Շարունակելով առաքյալը հետաքրքիր բան է ասում, ուրեմն Հիսուսը գնում էր ամեն տեղ, ուր գնում էր սովորեցնում էր, ուր գնում էր սովորեցնում էր։ Շատ կարևոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք այսօր որպես քրիստոնյաներ տարբեր միջավայրի մեջ ենք մտնում, տարբեր մարդկանց հետ ենք հաղորդակցում, մենք կարողանում ենք այս մարդկանց սովորեցնել, ոչ թե խոսքով մենակ, սովորեցնել չհասկանանք մենակ խոսքը, սովորեցնենք մեր վարքագծով, մեր նիստուկացով։ Միջավայր կամ մտնում ես, դուրս ես գալի, քո վերաբերմունքից մարդիկ կարան ազդվեն։ Շատ կարևոր է լավ անուն հանելը։ Ինչ առումով, որ մարդը հետաքրքրվի, ասի ես մարդը հետաքրքիր մարդ է, բացահայտի, տեսնի, որ ես մարդը քրիստոնյա։ Պատկերացնում եք ինչքան մեծ ուրախություն կապրի կամ իր աչքի առջև քրիստոնեությունը ինչքան բարձր դիրքում կլինի, որ տեսնի ես տեսակ մարդիկ կա։ Ուրեմն ամեն մեկից դերը կարևոր է, թե ընտանիքի մեջ սովորեցնելու մեջ, թե միջավայրում, ուր էլ որ մեզ Աստված տանի, մենք պատրաստական լինենք այս բանը անելու, սիրելիներ։ Մարդկա գործնականով է սովորացնում, ինքը բան չի անում, այդ միջավայրի մեջ սկսում է անել, ենթադրենք մախլություն է անում, մեզ է անում, և այդ իր գործով սովորացնում է կողքինին, ոչ թե մուննաթ գալով է սովորացնում, այլ ինքը Աստծո համար անում, մտածելով, թող այդ մարդիկ տեսնեն այդ լավ օրինակը սովորեն։ Ես ձեզ պատմել եմ դա, մեր շենքի բակում մի քանի տարի առաջ այս աղբատարները լավ չէին աշխատում և ոչ մի աղբի այդ խցերի վրա դուր չկար դրված։ Եվ ամբողջ վերևից, որ նայում ենք մեր բակին, աղբի մեջ կորած էր բակը։ Մի օր ես մեր հարևանին ասեցի, ինչ կլնի, արի իշնենք մի օր մաքրենք, էլ էս հայաթը, ընես տպավորությունը, որ մեկը գա կասի, լավ, ստեղ մի քրիստոնյա չկա, լավ, այդքան մարդիկ խոսում են բարիությունից, Հիսուսից, այս ինչ վիճակը, այս տղեն էլ էր քրիստոնյա, ասեց արի, ու դրեցինք երկուսով, ամբողջ հայաթը մաքրեցին։ Հիմա այս մարդիկ նայում են, ասում են, տվեք ջան, այս համայնատիրությունն է ձեզ ուղարկի, ապրեք դուք, բան, ասում ենք, ի՞նչ համայնատիրություն, ձեր մուտքի բնակիչ են, ոչ թե, հա, ասում են։ Եվ այդպես հաջորդ անգամ տեսանք, հաջորդ շաբաթ ամեն մարդ դուրս էր գալի իր մուտքի դեմ սկսում էր մաքրել։ Մենք ուրախացանք, որ մի հատ փոքր բան արեցին, բայց մարդկանց լավ օրինակ եղավ դա։ Պետք էր այդ մարդուն ավետարան քարոզել։ Հիմա այդ մարդը կհետաքրքրվի, կիմանա ես ով եմ, դա հերիքը։ Մենք չմտածենք, որ ամեն մարդու ում բռնենք, պետք է Հիսուսից պատմենք։ Բարի գործ արա, մի լավ բան արա այդ մարդու համար, քաղցր խոսք ասա, օգնի, աջակցի, եթե կարողանում ես, ամեն բարի բան Աստծուց է, չէ՞, այդ մարդը կուրախանա։ Ինչ պարտադիր է այս մեկին լավություն արի, վայ աման, Աստծուց չխոսացի, կարող է Աստծուց էր, որ իրանից չխոսացիր, արած այդ գործը հերիքը։ Ուրեմն մենք պետք է միշտ Աստծո հոգու առաջնորդությանը նայենք։ Եվ ասում են նրանք, զարմանում էին նրա վարդապետության վրա, հետաքրքիր վարդապետություն է Հիսուսը ունեցել։ Պատկերացրեք, քանի տեղ ավետարանում կարդում ենք, մենք հլը կարդացել ենք, չէ՞, Աստծո խոսքը, հլը եկեք այն չիմացողի նման լինենք, որ գալի ասում են, դե ասա, Կայսրին օրինավորը հարկ տալը, թե չէ, բռնացնող հարցեր ինչքան էին տալի մեր տիրոջը։ Չգիտեմ, ձեր հետ եղել է, թե չէ, միշտ բռնացնող մարդիկ կան, լավ պրոֆեսիոնալ են, արհեստավարժ են, գալիս են ձեր կողքը և հատուկ ձևացնում են և հատուկ հարցեր են տալիս, որ ձեզանից խոսք իմանան ու ասեն, հա, տես, բռնվեցիր։ Բայց Հիսուս ինչքան սքանչելի իմաստություն ու խորագիտություն ա ունեցել, ինչ էր անում, ասում էր, ինչը որ Աստուն ա տվեք Աստուն, ինչը որ Կայսրին ա տվեք Աստուն, զարմանալի պատասխան ու ապշում էր, անառակ կնոջն են բերում, Հիսուս ջան, նայի դե ինչա, հեսա սպանում են, ինչ կպատասխանեիք դուք, մենք կարդացել ենք, գիտենք ինչա ասում Հիսուսը, բայց մենք որ լինեինք, ինչ կասենք, այ քեզ բան, մեկը Հիսուսը մի պատասխան է տալիս, ձեզանից ով, որ արդարը թող առաջին ինքը կարեկցի, նորից պապանցվում են, չեն կարողանում ոչ մի բան անել, թողնում հեռանում են, ու այսպիսի բազում օրինակներ,
Ինչպես այստեղ ենք արդում, տեսնում ենք, որ մարդիկ զարմանում են։ Ինչի վրա եք այսօր դուք զարմանում։ Ես ձեզ անկեղծ ասեմ, այսօր ինչի վրա եմ զարմանում։ Ես զարմանում եմ, երբ որ տեսնում եմ մի մարդ, ում չեմ ճանաչում, մեկը մի լավ բան անում, զարմանում եմ, բայց հակառակը պետք է լինի։ Մենք չպիտի զարմանանք, այնքան ենք բնական կյանքի շեղվել, որ արդեն մի հատ վատ տեղ, ինչ որ մի լավ բան ես տեսնում, ուրախանում ես, եթե դու ել ես դրա կողնակիցը, եթե վատի կողնակից ես, քո համար լավ բանը լավ բան չի։ Զարմանալի բան է սիրելիներ, ու ակամայից ուզում ես այդ մարդու հետ մոտենաս, խոսես, ասես, ինչ լավ է, ուրախացա, գիտես, որ այդպիսի բան արեցիր։ Ինտերնետային կայքում մի հետաքրքիր փոքրիկ վիդեո հոլովակ էին տեղադրել։ Երկրներից մեկում վերցրել էին մի պլաստմասե շիշ, աման, դրել էին աղբամանի կողքը, հսկա մի խանութ էր, հսկա, մարդկանց շարժը անընդհատ գնում գալիս, գնում գալիս, դու մի ասա, հատուկ մարդիկ, այդ մեզանից շատ, մեկը ինչ-որ թերթ է կարդում, մեկը ինչ-որ հյութ է խմում, մեկը զրուցում է, բայց բոլորն էլ իրար ճանաչում են, ու այդ աղբամանի մոտ դրված այդ շիշը գետնին ընկած, ու աչքի տակով նայում են բոլորը, քանի հոգի անցնում է այդ ամանի կողքով, ոչ ոք չի վերցնում, որ գցի աղբամանը անցնի, ոտա տակ է, հանկարծ մի աղջիկ երբ որ գալիս, իրանից անկախ երևի կամ դուրը չի գալի, հենց վերցնում, գցում աղբամանի մեջ, այդ ժողովուրդը իրանց բան ու գործը դադարացրած վեր են կենում, սկսում են ծափարել, այս աղջիկը խուճապի մեջ ասում է, ի՞նչ տեղի ունեցավ, այնպես մի ազդեցիկ պահ էր, ես պատկերացնում այդ աղջիկա հոգեվիճակը, որ զարմացավ, ես ինչ է ծափ տալիս, այսինքն մարդիկ տեսան, թե ինչքան անտարբեր են, կամ մեկը զբաղված է, կամ մեկին պա ինձ թույլ տամ, խոնարհվեմ, գետնի ընկած այդ թուղթը վերցնեմ, գցեմ աղբամանը, բայց այդ ինձ սազական է, թե չէ։ Նայեք, ինչքան պուճուր բաներ են, բայց մենք այդ պուճուր բաների վրա ինչքան ենք ուրախանում, երբ որ տեսնում ենք մարդիկ կատարում են։ Զարմանում էին Հիսուսի վարդապետության վրա, որովհետև նրա խոսքը զորություն ուներ։ Հիսուսի խոսքը սիրելիներ զորություն ուներ, որովհետև ինքը Աստված էր, մարնացյալ, ինքը Աստված է, և իր խոսքը զորություն ուներ, որովհետև Հիսուսը որպես կատարյալ մարդ նաև ապրում էր երկրի վրա անթերի, առանց մեղքի։ Հիսուսը գործնականում էր ցույց տալիս քրիստոնեական կյանքը, ճանապարհը, գործնականում ապրում էր, և իր խոսքը զորություն ուներ։ Ինչքան մենք ավելի մաքուր, ավելի սուրբ ենք մեր կյանքի մեջ դառնում, ինչքան մենք կարողանում ենք ավելի Աստծուն նվիրվել, մեր խոսքը զորություն ունի։ Չգիտեմ, ձեր հետ եղել է, թե չէ, տարբեր մարդկանց հետ զրուցելուց ասում է, բայց դու մի քիչ ուրիշ ձև ես խոսում։ Հիշում եք, Հիսուսի առաքյալները այնքան մոտ էին Հիսուսի հետ, երբ որ Հիսուսին ձերբակալեցին, հա, մոտեցան, այն կինը մոտեցավ, հիշում եք, Պետրոսին ասեց, դու ոնց որ իրաց նման ես խոսում։ Խոսակցության, ինտոնացիան, ամեն ինչը նման էր Հիսուսին։ Եվ տարբեր մեկնիչներ հետարքիր բան են ասում։ Առաքյալները շատ նման էին Հիսուսին, բոլորն էլ այդպես բան ունեին, և ասում է Հուդան, ինչու է համբյուրելով մատնում, որովհետև այդ մթության մեջ չեն զանազանում սրանցից, որ մեկն է Հիսուսը, ասում է, որ գնա պաչեմ, ասում է, իրան բռնեք։ Ինչքան կարևոր է, որ մենք նմանվենք Քրիստոսին։ Ժողովարանի մեջ մի մարդ կար, որ պիղծ ոգի ուներ, նա բարձր ձայնով աղաղակեց ու ասեց. Թող մեզ, ինչ ես ուզում մեզանից, Հիսուս Նազովրեցի, մեզ կործանելու եկար, գիտեմ քեզ, թե ով ես, Աստծո Սուրբը։ Ուրեմն տեսնում ենք, ժողովարանում ովքեր էին գալիս հավաքվում, մարդիկ գալիս են, որ Աստծո խոսքը լսեն։ Եվ տեսնում ենք այս ժողովարանի մեջ մի մարդ, որ ինչ ուներ, պիղծ ոգի ուներ։ Մենք այսօր ինչ գիտենք մեր մեջ, ովքեր են գալիս, մտնում, գնում, տարբեր իրավիճակներում, տարբեր տեղեր մարդ, ինչ մարդկանց ենք մենք հանդիպում, մեզ թվում է, կար այս մարդը նորմալ մարդ լինի, բայց ինչ գիտես ովը։ Մի օր մեկը ասեց, այդ ժամանակ, որ քրիստոնյա չէի, շատ սնահավատ էի, ինչ կատու դիմացովս անցներ, ճամփես պիտի փոխեի, կամ չգիտեմ, թութութու անեն, հիշում եք, տարածված սնահավատ բաները, հա։ Մի օր մեկը, մեր եղբայրներից մեկը խելացի բան ասեց, ասեց, Լևոն ջան,
Հետարքիր տղա ես, բա նայ կատոյա, չէ՞, կատուն քեզ ինչ արա, ան լեզու կենթանի։ Է ինչ իմանաս դիմացովդ բա ինչ մարդիկ են ասում, գիտես, ուրեմն դի ճամփետ փոխես։ Վայ ասի, չէ՞ ի մտածել, ճիշտ է։ Մենք այսօր ընկած ենք անիմաստ բաներ հետև, կատոյա էլ իր համար, թող ասնի։ Ոնց կլնի, ճամփես փոխում էի, մինչև գնում էի դասի, հասնում ուշանում էի դասից։ Տեսնում ենք, սիրելիներ, որ այս մարդիկ տարօրինակ մարդիկ էին, դևերը այս մարդու մեջ մտած անհանգստացնում էին, և այս մարդը տեսնում ենք բարձրաձայն բոլորի ներկայության բան ասում, ինչ ասում, Հիսուսին ասումը, թող մեզ, ստեղից մենք տեսնում ենք, որ մի հոգի չէին, մի քանի բան էին այս մարդու մեջ, ասումա թող մեզ, ինչ ես ուզում մեզանից, Հիսուսն ազովրեցի, Սատանայի զորությունները, դևերը այսօր Աստծուն ճանաչում են, ոնց որ առաքյալը ասում է հետևյալը, գիտեն, իրանք էլ գիտեն, հավատում են ու սարսափում են, մեզ այսօր երբեմն մտածում ենք, ես քրիստոնյա եմ, պետքա հանգիստ կյանքով ապրեմ, այդպես չի, երբեմն մենք հալածանքների ենք ենթարկվում ու շատ անգամ տարբեր մարդկանց կողմից, և այս բանի մեջ մենք մեր կյանքի մեջ տեսնում ենք, որ մենք պետք է աղոթքով դեմ կանգնենք չարի զորություններին։ Ուրեմն մեր այս ապրած կյանքի մեջ հետաքրքիր աշխարհ կա, որ մեր նյութական աշկերը չի տեսնում, սիրելիներ։ Նյութական աշկերով չտեսած բանի համար դու չես կարա քորոցով, բուլավկայով, չգիտեմ, աշկյուլունքով սատանի կամ իրա ճտերի դեմ պատերազմես։ Ինչքան մեր երկրի մեջ խապված մարդիկ կա, չարից բռնված, դևերից բռնված, դիմում են նյութական միջոցներին, գնում են կախարդների մոտ, բախտվածողների մոտ, գուշակների մոտ, և ավելի ցավալի բան ասեմ, ինչքան երկիրը երբեմն օրհասական վիճակի մեջ է լինում, կամ ինչքան մարդիկ պարտքերի տակ են ընկած լինում, ինչքան մարդիկ գալիս է, չգիտեմ, ընտրությունները ինչը, ամեն մարդ դիմում է այս տեսակ չար կախարդների կամ սատանայի հետևորդների։ Ինչի, ուզում ա ուրիշ ճամփեքով պարզի իրա վերջը, իրա ճակատագիրը կամ չգիտեմ իրա կացության վիճակը։ Եվ շատ անգամ այս տեսակ մարդիկ դիվահարվում են, այս տեսակ մարդիկ ավելի ծանր վիճակի մեջ են հայտնվում, քան առաջ էր։ Մի քանի օր առաջ ավտոբուսով գնալուց երկուքին հետևս նստած զրուցում են, և բանից պարզում է, որ այս կինը մի անգամ արդեն գնացել է այս տեսակ կախարդի մոտ, ու ընկերուհուն ասում է այդ տղու նկարը վերցրա, հետդ կբերես ընդեղ ցույց կտաս, ինքը կասի, ինքը սենց է, անենց է, ճիշտ ասած աղոթք է անում սրտից մեջ իրանց, իրանց համար, և ասում է Տեր Աստված, սրանց գնալը դու ընենց արա, թող խափանվի կամ դու այցելություն արա, այս խեղճերը չընգնեն ճարից ուղակի մեջ։ Բայց առաջնորդություն չունեցա, խառնվեի խոսակցյանը և ասեի, խորհուրդ եմ տալի, գնացեք եկեղեցի, մի գնացեք կախարդի մոտ։ Բայց շատ տեղեր էլ եղել եմ, միջամտել եմ և ասել եմ, ես այս մարդն եմ, լավ կլինի, դուք ես բանը անեք։ Ուրեմն, չարի զորությունների այդ կատակ չենք անում, մենք չենք կարա գնանք այդ տեսակ մարդկանց մոտ, հետո գնանք եկեղեցի, մոն վառենք, հաղորդություն վերցնենք, չգիտեմ, այս բաները անենք, և ասեմ ավելին, այդ տեսակ կախարդների մոտ, որ գնում ես, տեսնում ես, խաչել ա դրած, սրբի նկարել ա դրած, աստվածաշունչել ա դրած, քեզ թվում ա հայր մերը աղոթեց, հետո ինչ-որ թղթի մեջ բաներ պատատես տվեց, բա ոնց քեզ խաբի, ոնց մարդուն շեղի, ոնց քեզ շեղի ճշմարիտ ճանապարից, մենք քիչ առաջ հեսա կտեսնենք, այս դևը ճանաչում ա Աստծո որդուն, Հիսուսին ճանաչում ա, և ինչ է ասում, ճանաչելով սարսափի մեջ ընկած ասում է, ինչ ես ուզում մեզանից, եկել ես, որ մեզ կործանես, մենք տեսնում ենք, որ միայն Աստված այո կարա սատանային և իրա զորությունները կործանի, բայց դրա համար մենք պետք է Աստծո արյան տակից դուրս չգանք, դրա համար մեզ պետք է խաչի տակ միշտ մնանք, սիրելիներ, դրա համար մեզ պետք է միշտ Քրիստոսի հետ քայլել, Աստծո խոսքը պահել, մեղքի մեջ չհարատևել, մեղքը խոստովանել, մեղքը չպահել, չգուրգուրել, որպեսզի մենք հաղորդ չլինենք։ Շատ մարդիկ էլ կան իրանց բերանով, հրաժարվում են Աստծուց, հրավիրում են չարին։ Շատ երգչախմբեր կան այսօր, նվագողներ կան հատուկ,
Divayn ses բռնվածությամբ այդ բեմերում, չգիտեմ որտեղ, տարբեր տեսակի այսօր կրոնական կազմակերպություններ կան, որոնք ծառայում են չարին։ Բայց մենք ով ենք, մենք պետք է իմանանք, որ մենք թույլ ենք, տկար ենք, ինչ ենք, բայց Աստծո ժողովուրդ լինելով մենք մեր տիրոջը պիտի ապավինենք։ Մենք իր խոսքը մեր կյանքի մեջ պետք է թույլ տանք, որ ավելի գերիշխի։ Եվ ինչ է ասում, գիտեմ ով ես Աստծո Սուրբը։ Հիսուսը հենց այդ պահին ինչ է ասում, սաստեց նրան ու ասաց, պապանցվիր և դուրս արի դրանից։ Ես որպես Կարմիր Խաչի առաջի օգնող իմ կյանքի մեջ, երբ որ սկսեցի այդ դասընթացներին մասնակցել, մինչև այդ այդպես բան չէի տեսնում։ Իմ կյանքում դեպքերի ես ականատես եղել, որ փողոցում մարդկանց միջամտեցի, որ արտաքին նշաններով նույնն է, ոնց որ դիվահարը։ Բայց դու մի ասա, այդ մարդը էպիլեպսիկ հիվանդ է։ Չգիտեմ, ծանոթ եք թե չէ, շատ մարդիկ կարողա դու չզանազանես, չիմանաս այդ մարդը էպիլեպսիկ է, թե դիվահար է, մոտենաս, ինչ որ բաների մեջ հայտնվես։ Դրա համար ամեն անգամ ես որ գցվում եմ, ինչ որ մեկին օգնեմ փողոցում մի բան, ամեն առաջինը մինչև մոտենալը աղոթք եմ անում, խնդրում եմ Քրիստոսի պահպանությունը իմ վրա, Քրիստոսի արյան ծածկոցը իմ վրա, որ ես շատ իմանամ ինչը։ Ես այո, բարի նպատակներով ուզում եմ այդ մարդուն օգտակար լինեմ, բայց չեմ իմանա ովը, չեմ ճանաչում։ Եվ հիշում եմ, մի աղջիկ էր, մի անգամ այդ դեպքը, երբ որ միջամտեցի, իմ առաջի դեպքն էր, ես գիտեի Ավետարանի այս հատվածը, որ Դևը ոնց որ ասում ասաց, դուրս եկավ, ես չէի իմանում, որ ինչա, բայց հետո երբ որ օգնեցի այս աղջիկան, բանից պարզվեց ինքը, որ էպիլեպսիկ հիվանդ է։ Եվ այդ բարձր ձայնից, այդ աղմուկից ինքը տես ցնցումների մեջ էր հայտնվել, և երբ որ օգնեցինք, շտապօգնություն կանչեցին գնաց, հետո ես իր համար այդպես աղոտ կարեցի սրտիս մեջ, և իրան էլ ասեցի, որ աղոտ կարա Հիսուսին, որովհետև մենակ Աստված կարա բժշկի մարդուն։ Ու այս բանով մենք բաժանվեցինք։ Հիմա ինչ եմ ես ասում, շատ մարդիկ կան այսպես, մենք կարողա տեսնենք, արտաքինից չասենք, այս դիվահարը, հանկարծ ես բան անում, ուրեմն դիվահարը, շատ զգուշ պետք է լինեմ։ Հիվանդությունը և դիվային ազդեցությունների տակ ելնելը տարբեր բաներ կարա լինի։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված իշխանություն ունի այս չար ոգիների վրա, և սաստում ինչ է ասում, պապանցվիր և դուրս արի դրանից, և Դևը նրան գետին խփելով դուրս եկավ նրանից առանց նրան վնասելու։ Ուրեմն Հիսուսի ժամանակ Հիսուսի համար զարմանում էին։ Ինչու՞, որովհետև հին ուխտի ժամանակ, եթե մարդը դիվահար էր, պետք է ինչ-որ պրյոմներ կիրառեին, ինչ-որ բաներ անեին հատուկ ձևերով, այդ մարդուն հենց էին անում, որ Դևը մեջից դուրս գա։ Հանկարծ տեսնում են մի մարդ, որը խոսք ասեց ու այդ խոսքը կատարվեց առանց ուրիշ միջամտությունների, և զարմանում էին, ոնց թե, ոնց կարա խոսքով այդ մարդու մեջից Դևը դուրս գա։ Հիսուսը մի խոսք էր ասում, և այդ խոսքը ազդեցություն ուներ։ Եվ սիրելիներ, մենք տեսնում ենք այստեղից, որ շատ կարևոր է Աստծուն ապավինելը։ Մեր առաքելական եկեղեցու մեջ, չգիտեմ հիշում եք թե չէ, տարիներ առաջ այդպես դեպք եղավ, և մի քահանակար, որ հատուկ այդ դիվահար եղողներին տանում էին այդ քահանայի մոտ և աղոթք էր անում, ու այդ դևերը դուրս էին գալիս։ Մեր համար որպես պարզ քրիստոնյաներ, երբեմն մարդիկ ասում են, գնամ, հենց տենամ, հրամայեմ Հիսուսի անունով, շատ զգուշ պիտի լինես։ Հլը հիշեք Գործ Կառաքելոցը, ինչ արին դևերը, ասին, գիտեմ են ով ա, Օղոսին էլ գիտեմ, են մեկին էլ գիտեմ, դու ով ես, այդ հելան ու հարցակվան այդ հրամայողի վրա, կործանեցին դրան։ Մենք որպես հասարակ քրիստոնյաներ, որ տեսնում ենք այդ տեսակ մարդիկ, որն է մեր Դերը, սիրելիներ, մեր Դերը առաջինը, աղոթելն է։ Նախ խնդրենք Աստված, որ մեզ պահի, ոնց որ Հիսուսն էր ասում, հետից գնա Սատանա, մենք աղոթով պաշտպանվենք, և ասենք, Տեր Աստված, այս մարդուն այցելություն, ողորմություն արա։ Մենք զգուշ ենք, այս հրամայելու Դերը, իշխանությունը այսօր մեզ չի տրված։ Զգուշ պետք է լինենք այս բանի մեջ։ Շատ հասարակ քրիստոնյաներ կարդում են, ոգևորվում են առանց առաջնորդության, գնում են այդպես դիվահարների մոտ, այդպես բաներ են ասում, և տեսնում ենք հաղորդ են լինում այդ գործընթացին, իրանց վրա են հարձակվում այդ դևերը։ Ուրեմն
մենք կարանք այս բանի համար աղոթք անենք։ Եթե այտենց մարդիկ էլ կան, մենք կարանք ասենք, արի քեզ տանեմ եկեղեցի, խնդրեք քահանային թող աղոթք անի այդ մարդու համար։ Տարիներ առաջ, որ նորադարձ էի, մի աղջիկ կար, եկեղեցում էի, պատարակի ժամանակ տեսնում էս աղջիկը սենց դողում է, թպրտում է։ Մոտեցա իրան, ասեցի, քուր ջան, վատ ես, հա, մտածելով, որ ինչ-որ անհանգիստ է, հա։ Չէ, բան, ես վատ չեմ, սենց բան, ու տեսա ուրիշ մի ձայնով ոնց որ խոսա։ Ես էլ այդ ժամանակ նորադարձ, ոգևորված Հիսուսի համար, սենց հիմա էլ եմ ոգևորված, բայց այդ ժամանակ մի ուրիշ ձև էր ոգևորությունս։ Ասի, արի տանենք բանը, քեզ գնանք աղոթքի, Աստծո խոսքեր լսի, մտածելով, որ օգտակար կլինի։ Հետո իրան ճամփին ասում էի, սրտիդ մեջ էլ ասա, Հիսուս Քրիստոս չէր կարող խոսար։ Այ քեզ բան, զարմացա։ Հետո եկա մեր ավակ եղբոր, ասի, ճիշտ ասած, սենց մի հատ մարդու տեսա, ասում է Հիսուս Քրիստոս ասա, չէր կարող ասել, ասես Լևոն, ասես տղա ջան, գիտես, հեշտ է, մենք այսօր Աստծո շնորհի տակ կարողանում ենք Հիսուս Քրիստոս բառը ասենք, բայց Դևը շատ լուրջ բան է, մարդուն կարա բռնի, ինչքան վկայություններ ենք լսում, որ ձեռն է մարդու բռնում, մարդը չի կարում անգամ խաչակնքի, էլ ուր մնաց Հիսուս Քրիստոս ասի։ Շատ լուրջ բաները Աստված չանի, մենք, չգիտեմ, դուք այդպես վիճակի մեջ հայտնվել եք, թե չէ, Աստված չանի, բայց մենք միշտ խոնարհվենք Աստծո առաջ։ Այն պահերին, որ մենք մտածում ենք դեմք ենք, ամեն ինչին հասել եմ, իմ նման քրիստոնյա չկա, այս հատվածները հիշենք։ Աստված մի հատ իր ողորմության ձեռը քաշի, մի հատ պահպանությունը քաշի, հլը տես օդի մեջ անտեսանելի ինչքան զորություններ կա, ոնց վրա այդ հարցակվեն ու քեզ կործանեն։ Հեչ էլ քեզ դեմքի տեղ մի դիր։ Մենք պիտի միշտ խոնարհվենք Աստծո առաջ։ Եվ էսի շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք կարողանանք Աստուն լսել, խոնարհվել իր խոսքի առջև։ Եվ էս դևերը դուրս եկան առանց վնասելու այդ մարդուն։ Եվ բոլորն էլ զարմացան ու իրար հետ խոսելով ասում էին. «Այս ի՞նչ խոսք է, որ հեղինակությամբ ու զորությամբ հրամայում է պիղծ ոգիներին ու նրանք դուրս են գալիս»։ Նախկինում մեր եկեղեցիներում հատուկ երթմնեցուցիչ, սենց պաշտոն է եղել։ Եվ այդ դիվարներին տարել են, իրանք այտենց հրամայել են, արել են։ Հիմա այդ բանը քահանաներն են անում։ Ինչքանով որ ես տեղյակ եմ։ Եվ նրա համբավը տարածվեց ամբողջ շրջակայքում։ Ուրեմն մի հոգի էլ ազատագրվեց չարի զորությունից։ Այսօրվա այս կարճ պատգամի իմաստը որն է, մենք տեսանք այս դիվահարի կյանքի պատմությունը և տեսնում ենք, որ այսօրվա կյանքի մեջ կարան մարդիկ լինեն, որոնք այս տեսակ բռնվածություններ ունենան։ Բայց սիրելի քույր երեխաներ, իմ հաջորդ հարցը սա է, այս մարդը Դևից էր բռնված։ Մենք էլ մեր կյանքում քննենք, ինչեր ունենք, որ դրանցից են բռնված։ Ինչ ցանկություն ունեմ, որ այդ ցանկությունն է ինձ բռնել։ Ինչ կարիք ունեմ, որ այդ կարիքն է ինձ բռնել և չի թողում ես կարողանամ իմ կյանքը Աստծո հետ շտկել։ Ինչ մեղքեր ունեմ, որ դրանք են ինձ բռնել և չեմ կարողանում ազատագրվեմ այդ մեղքերից։ Ինչ մարդիկ կան, որ չեմ կարում այդ մարդկանց ներեմ, անընդհատ այդ մարդկանց հիշելով բողոքի ալիքա մեջս բարձանում։ Մենք այս բաներին ամեն մեկս ուզում են, որ այս հարցը ինքներս մեզ տան և մեր դիրքը Աստծո հետ շտկենք, ճշտենք։ Շատ կարևոր բան ասա, սիրելիներ։ Ուրեմն Աստված թող օրհնի մեզ, զորացնի մեզ, պահի մեզ սատանայի, իր արբանյակների, իր զորության ամեն տեսակ մասնակցությունից, սիրելիներ, և իր սուրբ արյունը, իր սուրբ խաչը միշտ մեր վրա, մեր սրտերի մեջ, մեր կյանքերից ներս թող լինի, սիրելիներ։ Հիսուսի անունով ենք այս բանը խնդրում, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ամեն։